Այսօր մենք պատրաստելու ենք հավի կրծքամսով ջրեփուկ լցոնած մակարոնով։ Հիմա անցնենք պատրաստմանը։ Ինչ է մեզ պատրաստելու համար հարկավոր։ Մակարոն, մեծ խեցիներ եմ այս անգամ վերցրել, կարող եք նաև վերցնել կալիրիոնի տեսակի մակարոն, սիրելիներս, գետնանուշ է մեզ հարկավոր լինելու, գազար է մեզ հարկավոր լինելու, հավկիթ, սուխարի կամ պաքսիմատ, ինչպես մենք ասում ենք, տավարի միս է մեզ հարկավոր աղացած, համեմունքներից սոխ է հարկավոր, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, կարի, սերուցք է մեզ հարկավոր և չորացրած ծիտրոն։ Հիմա նախ համեմ ենք հավի կրծքամիսը, որը արդեն 2 անգամ աղացել եմ։ Համելու ենք սև կարմիր պղպեղներ, սև պղպեղ, հիմա հերթով ասեմ։ Կարմիր պղպեղ, սև պղպեղ, սերուցք է պետք լինելու, կարի, ինչպես գիտեք, կարին շատ համեղ է լինում հավի կրծքամիսի հետ, գետնանուշ 100 գրամ և հավկիթները։ Եվ գազարը, մեկ ամբողջական գազար է մեզ հարկավոր լինելու։ Հիմա այս ամենը լավ շաղախում ենք, որպեսզի դառնա համասեր զանգված, ձեռքերի օգնությամբ եմ շաղախելու։ Դուք էլ փորձեք, շատ համեղ է ստացվում, սիրելիներս, շատ լավն է լինում մեր ուտեստը։ Տավարի միսը մեզ պետք է լինելու, որպեսզի մեր մակարոնները լցոնենք։ Այնպիսի մակարոն պետք է վերցնեք, որ կարողանաք լցոնել։ Դրա համար եմ ասում, որ կալիրիոնի տեսակի անպայման։ Սա էլ մեծ խեցիների տեսակն եմ ես այս անգամ վերցրել, կարող եք նաև դուք էլ այդ տեսակը վերցնել, շաղախեմ և կմիանա։ Սիրելիներս, ահա և մեր կրծքամիսը պատրաստ է, համեմվել է և այսպես գեղեցիկ համասեր զանգված ենք ստացել։ Հիմա անցնենք մեր միջուկին, տավարի մսով։ Հիմա տավարի միսը լցնում ենք այստեղ, որպեսզի կարողանանք լավ համեմել։ Կրկին համեմելու ենք սև պղպեղ, կարմիր պղպեղ, աղ, Ծիտրոնը մեզ այստեղ է պետք գալու, ավելացնենք։
և սոխն ենք ավելացնում։ Եվ կրկին լավ շաղախելու ենք։ Այս շաղախելուց և հարմելուց հետո պատրաստելու ենք մեր մակարոնը։ Մակարոնը նախորդ եռացվող ջրի մեջ ենք գցելու, 5-ից 7 րոպե եփվելու է և որպեսզի աղով աղա ջրի մեջ ենք եփվելու, որովհետև այսպես չենք կարող աշխատել մակարոնի հետ, ինքը չոր է, պետք է փափկի։ Ահա, այսպես լավ շաղախում ենք միսը, ինչպես ասացի, միսից հետո անելու ենք մեր մակարոնը, աղաջրի մեջ քաշելու ենք 5-ից 7 րոպե, ահա և պատրաստ է մեր միսը, հիմա դնում ենք մի կողմ, կհանդիպենք գազօջախի մոտ, ցույց կտամ, թե ինչպես ենք քաշում մակարոնները։ Ահա սիրելիներս, մեր աղաջուրը եռում է, ես արդեն նախորդ ջրին աղ եմ արել, հիմա ավելացնելու ենք մեր ծովախեցիները ջրի մեջ և թողնելու ենք եփվի 5-ից 7 րոպե։ Հիմա թողնենք եփվի և կհանդիպենք։ Ահա և խաշվեցին մեր մակարոնները, հիմա դնում ենք մի կողմ, ջեռոցի տապակը նախորդ բուսայուղով պատելու ենք, այսպես կողքերով լավ պատելու ենք հատակը նույնպես, հետո պաքսիմատով ենք պատելու, այսպես լավ պատելու ենք, որպեսզի հիմա պաքսիմատով պատում ենք նախ կողքերը, լավ պատելու ենք ձեռքերի օգնությամբ։ Հիմա պատում ենք այսպես, նաև հատակի մասը լավ պատում ենք։ Եվ մեր առաջին շերտը լինելու է ամբողջ դատարտեղերը պաքսիմատով փակելու ենք։ Այսպես լավ։ Հիմա ավելացնում ենք մեր կրծքամսի կես մասը։ Եվ տարածելու ենք ամբողջ մակերեսով, այնպես, որ դատարկ տեղեր չմնան։ Հիմա պատեմ և ցույց կտամ ձեզ։ Ահա սիրելիներս, ջրի օգնությամբ լավ տարածեցի, տեսեք այսպես, երբ որ ջուր ենք անում, ինքը ավելի հեշտ է տարածվում ու ավելի էլաստիկ է լինում։
Այսպես լավ տարածում ենք, հիմա անցնում ենք երկրորդ շերտին, երկրորդ շերտի համար մակարոնը լցոնում ենք մեր տավարի մսով, այսպես, տեսեք սիրելիներ, այսպես լցում ենք մակարոնի մեջ և շարում ենք մեր կրծքամսի շերտի վրա, այսպես, ու այդպես շարունակ մինչև որ մեր երկրորդ շերտը կձևավորվի, ցույց տամ, բացում ենք մակարոնը լավ, որպեսզի գեղեցիկ, այսպես, հերթականությամբ շարելով, մինչ շերտը վերջանում է, ցույց տամ, տեսեք, այսպես լավ բացում ենք մակարոնը և այսպես մտցնում և այսպես շարունակ, հիմա անեմ լրիվ և միանամ ձեզ, ահա սիրելիներ շարեցինք մեր լցոնած մակարոնները մեր երկրորդ շերտի վրա, հիմա կրկին ավելացնելու ենք մեր կրծքամսի մնացած մասը, և կրկին թռչելու ենք մեր թալիկը և տարածենք մեր մսային զանգվածի վրա, սիրելիներ, ինչպես ասեցի արդեն, այսպես գեղեցիկ տարածում ենք, մենք մեջ թռչելով, կրկին կավելացնեմ, ահա և վերջ, մեր վերջին շերտները պատրաստ, հիմա վրան ավելացնում ենք մեր պաքսիմատի մնացած մասը և լավ ծածկելու ենք այսպես, ոչ մի բաց տեղ չենք թողնելու և դնելու ենք ջեռոցը վրան փակելով փայլաթիթեղով, ընդհանուր եփելու ենք 40 րոպե, փայլաթիթեղով եփելու ենք 20 րոպե, այնուհետև կհեռացնենք փայլաթիթեղը և կրկին կերբենք 20 րոպե և մեր ջեռեփուկը պատրաստ կլինի, ընթացքը իհարկե ցույց կտամ, հիմա փակենք փայլաթիթեղով և տեղափոխենք ջեռոց, լավ լցնում ենք, որովհետև գեղեցիկ տեսք է հաղորդում մեր ուտեստին և շատ համեղ է ստացվում, ինչպես գիտեք, բաղադրության մեջ բոլոր չափերը կգրեք, հարցերի դեպքում կարող եք գրել, իրոք կպատասխանեմ, հիմա գեղեցիկ փակում ենք և դնում ջեռոցին, կհանդիպենք 20 րոպե անց, Չենես, ահա և 20 րոպե անց, հիմա հեռացնենք փայլաթիթեղը, տեսեք, թե ինչքան հյութեղ է ստացվել, նայեք, դեռ հյութը գնում է միջից, հիմա 20 րոպե ևս կեփենք առանց փայլաթիթեղի և կհանդիպենք արդեն լրիվ պատրաստի վիճակում, ահա և վերջ, սիրելիներս, մեր ջեռեփուկը պատրաստ է, շատ հիանալի բույր ունի,
դեռ տաք է, հիմա կտրեմ, տեսնենք միասին, ինչպես է եփվել։ Հիմա տեղափոխենք ափսեի մեջ և ցուցադրեմ։ Ահա սիրելիներս, տեղափոխեցի արդեն ափսեի մեջ, տեսեք ինչքան գեղեցիկ տեսք ունի, նայեք մակարոնները ոնց է երևում, և այդ գետնանուշը երբ ուտում ենք, ատամի տակ շատ հաճելի է լինում։ Հիմա կտրեմ։ Տեսեք ինչքան խրխրթամ, շատ լավ է ստացվել, դուք էլ փորձեք, տեսեք, եփվել է ամբողջությամբ, դուք էլ փորձեք և կհամոզվեք, որ շատ համեղ է, և ձեր հյուրեր, եթե ունենաք հյուրեր, կարող եք պատրաստել և ձեր հյուրերին կգոհացնեք։ Շնորհակալ եմ շատ դիտման համար, հաջողություն, մինչ նոր հանդիպում։